Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ամերիկա բնակի երգիչ երաժիշտ Հարութ Պամբուկջյանը, նույնիսկ Ձախ Հարութը կարծես թե կողակից ունի։ Համացանցում այս ասեկոսները սկսեցին տարածվել այն ժամանակ, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացած կարևոր ուժեղ երեկոներից մեկին երգիչը ներկայացել է մի կնոջ հետ։ Երեկոյն հրավիրված են եղել շատ հայտնի արտիստներ իրենց կողակիցների հետ։ Ըստ մամուլի, Հարութն ու իր կողակիցը նստած են եղել Աշոտ Ղազարյանի և Տիգրան Ասետարյանի ընտանիքի հետ։ Հետագան ցույց կտա, թե ինչքանով է այս ասեկոսները համապատասխանում իրականությանը։ Նշենք, որ արտիստի կինը մահացել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։